Ուգանա այն հարված, տեսնենք ինչ կարողանա այստեղից քաղել Արարատ Արմենիան, փոխանցում է հետևում, որը ավարտվեց հիմա վտանգավոր է, այստեղ ինչ կորոշի մրցավարը, ին ապա այս թիմից եւս հրավիրվածներ չկան, հիմա Արարատ Արմենյան է գրում, Սանոգոններ խուժում է Ուգանային հրապարակում, փոխանցում լավ նկատեց, բայց Աբակումովը եւս շատ ճիշտ նկատեց իր հաշվին, փոխանցում հարված եղավ, բայց հարվածը ընկա, առաջը շարժվում, անընդհատ գոռում է սպատառը, որ փոխանցում է պետք կատարել, մի փոքր ուշացրեց, բայց այստեղ կարող է վտանգավոր լինել Արմեն Համբարձումյան, Վիբեթ Հայաստանի գավաթի, Արարատ Արմենյանը հիմա լավ գրոհում, հարվածը շատ թույլ էր Օգանայի, ինչու այս օրերի բոլոր դժվարությունները, ուղղակի նշեմ, որ երեքն էլ հետաձգվել են, Իմանուան է շատ վտանգավոր գրոհում, բայց Սերգեյ Վակուլենկո հիանալի գործեց, գրոհավարտված չէ Կիրիլ Բորաչից, փոխանցում, սպատառու Հովանիսյանն է ի վերջո փոխանցում գինդակի մոտ, այնպես որ լուրջ անակնկալներ չենք սպասում, հարված եւ Հովանիսյան հարված է հետևում, դուրս են բերում գնդակը, հաստում է Հովանիսյանը, լավ հասցրեց գնդակը սպատառուին, փոխանցում Ուգանային հրապարակից, Հովանիսյան փոխանցում աջ եզր Արարատ, լավ թողեց գնդակը Բորին, հիմա էլ հասնում է, փոխանցում, ինչպես չհաջողվեց գրավել դարպասը, անընդհատ տարբեր իրադրություններում դժվար է պահում հավասարակշռությունը, հիմա նա կարող էր գոլային փոխանցում կատարել, բայց ոչ, Սանոգո, Օգանա, միգուցե հարվածել է պետք, նուր փոխանցում կատարեց, շատ երկար են իրացնում Անկյունայինը, փոխանցում Հումանես հարվածում են, հրապարակում են, փոխանցում եւ վերջ, առաջին խաղակ Գոմեշն է, ճանասիրաբար առաջարժում ձախ եզրից եւ ի վերջո նկատում են նրան, խաղից դուրս վիճակ չկա, Գոմեշ հարվածում է ուղիղ Աբակ, Նարսինգն է այստեղ առաջարժվում, փոխանցում պետք է խփել, հետ փոխանցում, այստեղից էլ չի հաջողվում գրավել դարպասը եւ վերցնում է գնդակը Արմենիայի նկատմամբ, իմ նշած վիճակագրության մեջ խոսքը առաջնության շրջանակներում խաղերի մասին էր, հիմա վտանգավոր է հարվա մոտ էր երրորդին, եթե չուշացներ այս փոխանցումը Զաքարիա Սանոգոն, ինչ ամենը մեկ էպիզոդ է, հարված է հետևում դարպասին Սանոգոն, գնդակը Սիմոնյան եւ լավ հակագրոյի հնարավորություն Նոե համար, միանում է ձախ եզրից սպատառուն, փոխանցում կարող է հասնել այստեղ Բորը, հարվածում է եւ հարվածը շեղ է ստացվում, փոխանցում շատ լավ գործեցին բացառությամբ այս փոխանցման, այսում Ջեյսոնը հարված է շատ անհաջող, շարունակվում է գրոհը 11 մետրանոց թե ոչ, խլեցին գնդակը մանգայից եւ երկուսը երկուսի դիմաց ինչու չի միանում, Գուֆրանը, Օտուբանջո կարծես ամեն ինչ ճիշտ էր արել, բայց Դեդեշկոն է առաջ շարժվում աջ եզրից, առաջխաղացում ունի Նոան, փոխանցում եւ հեռագարում Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները եւ հիմա կարող է վտանգավոր հակագրող լինել Աբակումովն է դուրս գալիս եւ խափանում մրցակցի պլանները, շարունակվում է Նոայի գրոհը, Սիմոնյան, Գոմեշ չի ստացվում հարվածը,